Այս կարգավորումներին, որպիսի 2024 թվականին էլ շարունակի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընթացիկ այդ ֆինանսական նախընտրական ֆինանսական հոսքերը ստուգելը։ Ինչ կլինի, եթե ձեր ներկայացած առաջարկությունը չընդունեն, կամ ինչ կլիներ, եթե դուք չներկայացնեիք այս առաջարկությունը։ Պարոն Նազարյան, կլիներ այն, որ այս գործառույթները կանցներ կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովին, այսինքն այլևս վերապահված չէր լինի կենտրոնական ընտրական հանձնաժողովի վերահսկիչ վերստուգիչ հանձնաժողովին ընթացիկ ֆինանսական ծախսերի հետ ստուգումը, եւ ինչ չլինի։ Նույնն է, պատասխանը իրականում նույնն է, ուղղակի այնտեղ ինչ որ այնտեղ նաև կոռուպցիա կանխարգելման հանձնաժողովին բազմաթիվ լիազորություններ են վերապահված, այս լիազորության իրականացման հետ կապված էլ բավականին աշխատանքներ պիտի կատարվի, այսինքն լրացուցիչ աշխատանքներ են կատարվել, մեր հանձնաժողովի գործընկերները նույնպես չեն առարկել այս նախագծին, այսինքն եթե իրենք առարկեին, չեն առարկել, կարծում եմ իրենք էլ են ինչ որ խնդիր տեսնում եւ փոփոխությանը կողմ են, հետեւաբար իմ կարծիքով որևէ խնդիր չկա այս կարգավորումը երկարաձգելու։ Շնորհակալություն, արձագանքում եք։ Հա, ես խնդիր այսպես թե այնպես չեմ տեսնում, ով էլ կարգավորի այդ խնդիրը, ուղղակի ես հարցիս նպատակը այս է, դες շատ մեծ պրոբլեմ մենք ունենայինք, եթե ձեր առաջարկը չլիներ, եւ ասենք դուք չեք ներկայացնում, պատգամավոր եք, չէ՞, ներկայացեք, կարող եք եւ չներկայացնել, ասենք այլ խնդիրներով զբաղված լինեիք եւ այդ առաջարկությունը չներկայացնեիք։ Ուզում եմ հասկանամ, դուք ինչը ձեզ ստիպեց, որ անպայման այդ ով ձեզ հուշեց, ով առաջարկեց, ասեց, այ ես ուզում եմ ասեմ, իսկ դուք ասում եք այս փոփոխությունները անենք միջև կենտրոնական ընտրական, իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովում գիտեն, որ իրենք այդ առաջարկությունը պիտի անեն, թե դեռ չգիտեն, որ պիտի անեն, որովհետև հաշվի առնելով մի շարք հանգամանքներ կարող է եւ չիմանան, որ իրենք այդ առաջարկները պիտի անեն։ Ուզում եմ հասկանամ, դուք իրենց հետ այս առաջարկը ներկայացնել, խոսել եք, ասել եք, այ գիտեք, ես ստիպված եմ այս առաջարկությունը ներկայացնել, որովհետև դուք արդեն պիտի փաթեթը ամբողջական ներկայացնեիք, գոնե երբ եք ներկայացնելու այդ զրույցը եղել է, թե չի եղել, եւ այն կողմում ընկալում եղել է, որ դուք ինչ եք ասում իրենց։ Պարոն Նազարյան, քանի որ փոփոխությունը վերաբերվում է կենտրոնական ընտրական հանձնաժողովին եւ մի շարք այլ օրենքներում տեղի ունենում այս հետաձգումը, հետևաբար որևէ առանց քննարկման նման նախագիծ ներկայացնել ազգային ժողովի դատին անդրադառնալական կլիներ, եւ այո, քննարկվել է գործընկերների հետ, քննարկվել է մանրամասն եւ այո, պայմանել է դրվել, որ այս նախագծի երկարացումը մենք անցած տարի ենք երկարացել, եւ իրենք մեզ վստահեցրել են, իհարկե հիշում եք, մեզ վստահեցրել են մեր գործը, այո, հիմա մեր գործընկերները վստահեցրել են, որ իրենք մեծ փոփոխությունների փաթեթ ունեն, համապարփակ, եւ այս հարցն էլ է ընդգրկված դրա մեջ, եւ հուսանք 2024 թվականի ընթացքում ենք միասին կքննարկենք այդ փոփոխությունները, կընդունենք, որպեսզի նման երկարաձգման անհրաժեշտություն այլևս չլինի։ Կարծում եմ պատասխանեցի։